Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույց երթական թողարկումը, բարև ձեզ։ 2015 թվականի հուլիսի 28-ին տեղի ունեցած կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստի ժամանակ Հայաստանի կառավարությունը հայտարարել է Հայաստանի արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությանը միանալու որոշման մասին։ Այդ օրվանից գործում է հետևյալ ընթացակարգը. նախաձեռնության երկիր դառնալու համար Հայաստանը նախ պետք է դառնա թեկնածու երկիր, այնուհետև համապատասխանող երկիր եւ վերջում արդեն անդամ երկիր։ Երևանում է Մեծ Բրիտանիայի թագավորության արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության քաղաքացիական հասարակության ազգային համակարգող Մայլս Լետվինովը, բարև ձեզ։ Մեզ կօգնի նաև Ռուզաննա Մարտիրոսյանը, նախապես շնորհակալ եմ, ողջույն Ռուզաննա։ Բերեք բարձենք նախ, ինչով է զբաղվում նախաձեռնությունը։ Well, first of all, thank you very much for the invitation to appear on this program. I'm here as part of the work of the Extractive Industries Transparency Initiative, which is a global initiative designed to promote better governance in the oil, gas and mining industries all over the world. Արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությունը, որը գլոբալ նախաձեռնություն է, դա նպատակ ունի ավելի բարելավելու, կատարելագործելու նավթի, գազի, ինչպես նաև հանքարդյունաբերության ոլորտում հաշվետվությունների ներկայացման եւ ընդհանուր ընթացակարգերի պատասխանատվությունը. And this is a voluntary initiative under which governments make a decision to join, and it is very good news indeed that the government of Armenia has made that decision to join, and it will become one of more than 50 countries that are members of the initiative. Այս նախաձեռնությանը հիմնականում միանում են կավանվող հիմունքներով եւ շատ ուրախ ենք, որ Հայաստանի կառավարությունը ցանկություն է հայտնել անդամակցելու այդ նախաձեռնությանը։ Աշխարհի շուրջ 50-51 երկիր արդեն անդամ են հանդիսանում եւ շատ ուրախ ենք, որ Հայաստանը կարող է հետագայում միանալ այս նախաձեռնությանը։ Եվ ասում են ամենամեծ փորձը Մեծ Բրիտանիան ունի։ And it is said that major experience has Great Britain. Great Britain, or the United Kingdom, if I may refer to it that way, was one of the founding supporting governments for the initiative. When Tony Blair was Prime Minister in 2003, that was the birth of the initiative, and the UK played a very major part in founding the initiative, and the UK government decided to become an active member in 2013. So we now have 2 to 3 years of experience of being involved. Մեծ Բրիտանիան կամ Մեծ Բրիտանիայի թագավորությունը, ինչպես կարող ենք դա այլ կերպ ասել, այո, մենք հանդիսանում ենք նախաձեռնողներից եւ հիմնադրողներից մեկը, դա նախաձեռնվել է այս նախաձեռնությունը հենց Մեծ Բրիտանիայի քաղաքացիական հասարակության կողմից, երբ Տոնի Բլերը հանդիսանում էր մեր վարչապետը 2003 թվականին։ Իսկ 2013 թվականին մենք որոշեցինք արդեն անդամակցել այս նախաձեռնությանը։ Հիմա ամենակարևորը, ինչ է տալիս Հայաստանին այդ նախաձեռնության միանալը։ So what does it give, what will it give to Armenia? Okay, well, the EITI is designed to benefit all sectors of society, the government, the industry and civil society and citizens. Այս արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությունը նպաստելու է բոլոր կողմերին, կառավարությանը, արդյունահանող ձեռնարկություններին, ինչպես նաև քաղաքացիական հասարակությանը։ The basic principle is that transparency in the relations between the private sector and the government is a matter of public interest, and if companies and the government are transparent about the revenues generated by oil, gas and mining, that creates a better sector, better public information, a better informed public debate, and it gives citizens the information they need to understand what is being done with their country's natural resources. Նախաձեռնությունը թափանցիկությունն է մեծացնում արդյունահանող ճյուղերի կառավարության եւ քաղաքացիական հասարակության միջեւ։ Եթե կառավարության եւ արդյունահանող ճյուղերի որի կարիքը մենք ունենք այսօր։ Do we need it now? Every country needs it to an extent. I don't think there is any country where citizens are fully informed and fully understand how the natural resources of their country are extracted, the terms,
the amount of revenue it generates. And there are many examples also where some of this information may be available in the public domain in different parts of the social infrastructure, some of it on the web, some of it in reports. The idea behind the EITI is that all this information is brought together in a single document which is available online so that it makes it much easier for everybody in the country to understand what is happening with the natural resources. And there are many cases, including in my own country, where information that you would think would be available is not easily available until this initiative makes it available. Ես չեմ կարծում, որ գոյություն ունի մեկ երկիր, որտեղ արդյունահանող ճյուղերի աշխատանքների վերաբերյալ ամբողջ ինֆորմացիան լիիրավ կամ լիարժեք տրամադրվում է հանրությանը, եւ մեր երկրում եւս, չնայած որ բավականին բարձր մակարդակ կա թափանցիկության, այնուամենայնիվ կարիք կա այն բարելավելու եւ այս նախաձեռնությունը հնարավորություն է տալիս, որպեսզի արդյունահանող ձեռնարկությունների, նավթի, գազի եւ հանքերի արդյունահանման ոլորտում բոլոր տեղեկատվությունը համատեղել մեկ հաշվետվությունում եւ այս հաշվետվությունը կազմվում է եւ տեղադրվում է կայքում համացանցում մեկ տարբերակով եւ բոլորը ովքեր ցանկություն ունեն կարող են ներբեռնել դա եւ ծանոթանալ ընդհանուր իրավիճակին։ Տեսեք, Հայաստանում օրակարգային հարցերի թվում է ամենակարևորը, թե ինչպես են հավաքվում հանքարդյունաբերության ոլորտում հարքերը, ֆինանսական հաշվետվությունները ինչպես են ներկայացվում։ Ամենակարևորը այդ եկամուտները համախառն ներքին արդյունքի որ տոկոսն են կազմում եւ վերջապես ուր են գնում այդ գումարները, ինչի վրա են ծախսվում։ Well, these are important questions. Another aspect, I would say, why every country needs the EITI that is exploiting natural resources is this is a very unusual opportunity to bring together civil society organizations, the government and the industry around a table on a regular basis to discuss issues that arise that are of public importance. So revealing to the public the revenues that the industry generates is important. Սա այս նախաձեռնությունը հնարավորություն է տալիս, որպեսզի բոլոր շահագրգիռ կողմերին մեկ սեղանի շուրջ բերել, այդ թվում կլինեն քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, կլինեն հանքարդյունահանող կազմակերպությունները, կառավարության ներկայացուցիչները, որտեղ նրանք համատեղ կարող են քննարկել եւ տեսնել, որտեղից են, ասենք, այդ եկամուտները ձևավորվում, ինչպես են ծախսվում կամ ընդհանուր պատասխանատու կերպով արդյոք կատարվում է բնական ռեսուրսների շահագործումը թե ոչ։ Հանքարդյունահանող ընկերությունը կարող է ընդդիմանալ ձեր այդ պահանջին։ Can industries resist to this initiative? In principle, the pattern at an international level and in most countries is that industry is increasingly in favor of greater transparency. This is a relatively new movement, only began about 15 years ago, but over this period, companies have seen and recognized more and more benefits from participating. Կա նոր շարժում վերջին 15 տարիների ընթացքում, որ արդյունահանող կազմակերպությունները ավելի քիչ են սկսել դիմադրել եւ ավելի հակված են իրենց հասույթները թափանցիկ կերպով ներկայացնելու եւ նրանք սկսել են հասկանալ, որ մասնակցությունից նրանք որոշակի առումով ավելի մեծ օգուտներ ունեն։ May I give you an example? Ես կարող եմ օրինակ ներկայացնել։ Yeah. In many countries where minerals are being exploited, there can be resentment amongst the local population against the mine that is infringing on their environment. For example, there may be water pollution, there may be displacement from the land. In such cases, Կան երկրներ, որտեղ մեծ դիմադրություն կա հանքարդյունաբերության նկատմամբ, որովհետև տեղական բնակչությունը կարող է դիմադրել, որ հանքարդյունաբերությունը գրավում է իրենց տարածքները, աղտոտում է ջուրը, աղտոտում է միջավայրը եւ նրանց կողմից կարող է լինել դիմադրություն։ In such cases, it is to the benefit of the companies operating that the citizens know what the companies are contributing in terms of taxes,
in terms of other payments. Եվ շատ լավ կլինի, որ այդ երկրներում ավելի նպաստավոր կլինի արդյունահանող ընկերությունների համար, որ տեղական բնակչությունը տեղեկանա, թե ինչպիսի հարկեր է վճարվում տվյալ ընկերության կողմից, ինչպիսի վճարներ են կատարվում եւ ինչպես է դա նպաստում իրենց ընդհանուր տնտեսությանը։ Ձեր նշած դժգոհությունները Հայաստանում կան։ So you see this resistance exists in Armenia. Դուք առհասարակ ծանոթ եք հանքարդյունաբերության ոլորտին հայկական։ I've only been a visitor to this country for 3 days. Ես այս երկիր այցելել եմ ընդամենը 3 օր։ But I understand we have had 3 days of workshops involving representatives of the government, of the private sector and civil society. Սակայն մենք այս 3 օրերի ընթացքում ունեցել ենք աշխատանքային քննարկում քաղաքացիական հասարակության, կառավարության եւ հանքարդյունահանող ընկերությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Այսինքն ձեր աչքով չեք տեսել մեր հանքերը ինչպես են շահագործվում։ How our mines are extracted. No, I have not. Yes, անձամբ ոչ։ But my role is to share the experience from the UK. I'm not an expert on mining, I'm not an expert on Armenia, but my role here, and I was invited by the UK government through the British Embassy and also by the American University of Armenia Centre for Responsible Mining, which has supported this initiative. The role is to share experience of how this initiative can be made to work because every country's circumstances are different. Ես ինքս հանքարդյունաբերության մասնագետ չեմ եւ ես այստեղ եմ ժամանել Հայաստանի կառավարության հրավերքով Մեծ Բրիտանիայի դեսպանատան նախաձեռնությամբ եւ ամերիկյան համալսարանի պատասխանատու հանքարդյունաբերության կենտրոնի հրավերքով եւ իմ հիմնական դերը այստեղ կայանում է կիսելու իմ այն փորձը եւ գիտելիքները, որ այս նախաձեռնությանը նպաստում են, ինչպես այս նախաձեռնությունը կարող է իրականացվել եւ ներկայացնել դրական եւ բացասական կամ նախկինում քաղված դասերի փորձը։ Ինչ դեր պետք է ունենա քաղաքացիական հասարակությունը Հայաստանի այս ձեր նախաձեռնության։ Եվ ովքեր են լինելու այդ մարդիկ։ Okay. Well, in answer to your second question, civil society will make its own selection. It should make its own selection who will be represented. Պատասխանելով ձեր երկրորդ հարցին, ուզում եմ ասել, որ քաղաքացիական հասարակությունը ինքը պետք է ընտրի իր ներկայացուցիչներին։ A key principle of the EITI is that civil society should be free to select its own representatives and its own participants. Այս նախաձեռնության կարևոր բաղադրիչն այն է, որ քաղաքացիական հասարակությունը պետք է հնարավորություն ունենա ազատորեն եւ անկախորեն ընտրելու իր ներկայացուցիչներին։ In terms of the role of civil society, the EITI model is of an equal partnership between 3 parties: government, industry and civil society, each with an equal voice in decision making. Կապված քաղաքացիական հասարակության դերին ուզում եմ ասել, որ այս նախաձեռնությունում բոլոր 3 կողմերն ունեն հավասար ձայնի եւ հավասար իրավունքներ։ Դա վերաբերում է եւ կառավարությանը, եւ արդյունահանող ընկերություններին, եւ քաղաքացիական հասարակությանը։ Sorry. Գիտեք, այստեղ մի գլոբալ հարց է առաջանում, որը մենք միշտ անտեսում ենք։ Ձեր նախաձեռնության հիմքում շատ է նշվում, ձեր սկզբունքների մասին երբ խոսում ենք, շատ է նշվում, թե պետք է տվյալ երկրի բնական պաշարները ողջամիտ կառավարել։ Հիմա ես կուզենայի ձեր պատկերացումը իմանալ այդ ողջամիտ կառավարման մասին, ինչ է նշանակում ողջամիտ կառավարել բնական պաշարները։ Եվ մենք մտնում ենք այդ ցանկը, թե ոչ։ Okay. Well, I would use the word responsible mining with a sense of accountability. Ես ավելի շատ կօգտագործեի պատասխանատու կառավարում բնական ռեսուրսների։ And I am not here to judge practice in Armenia. Եվ ես այստեղ չեմ գտնվում դատելու հայաստանյան փորձառությունը։ But I hope through the EITI process, my colleagues in civil society in Armenia will develop a better understanding and a dialogue with the government and with the industry about how responsible currently the sector is. Բայց ես հույս ունեմ, որ իմ գործընկերները հայաստանյան քաղաքացիական հասարակությունից իրենք կարող են երկխոսության մեջ մտնել կառավարության հետ եւ ավելի հստակ ներկայացնել ինչ է նշանակում պատասխանատու բնական ռեսուրսների կառավարում եւ ինչպես պետք է դա լինի Հայաստանում։
one important element in this initiative is it does not involve a kind of global judgment down on each participating country. It's for each country to make its own assessment of how well managed the industry is. Այս նախաձեռնության առանձնահատկություններից մեկն այն է, որ գլոբալ առումով չի հիմնավորվում կամ դատվում, թե տվյալ մասնակցող երկրները ինչպես են կառավարում իրենց բնական ռեսուրսները կամ ինչպես է արդյունահանումը իրականացում։ Յուրաքանչյուր մասնակից երկիր ունի իրավունք ինքը գնահատելու իր կառավարման ընթացակարգը։ Իրականությունը հետևյալն է։ Հայաստանի հասարակությունը շատ հիմնավոր է դժգոհում այն դեպքերի առիթով, երբ շատ ընկերություններ, այդ թվում նաև օտարերկրյա ընկերություններ գալիս են, հանքերը շահագործում են, հետո մեզ թողնում պոչամբարները եւ էկոլոգիական վթարներն ու գնում։ Հիմա ինչպես վարվել այդ օրինակների հետ եւ ինչ կարող են անել ձեր նախաձեռնությունը։ Well, I think this is a very good example of the kind of problem that the EITI can help challenge. Ես կարծում եմ, որ սա շատ լավ օրինակ է այն դեպքերի, որին կարող է անդրադառնալ եւ խնդիրները լուծել այս նախաձեռնությունը։ In the first place, there must be an informed understanding of the reality, what is happening on the ground. Նախ պետք է իրական պատկերը ճշգրտորեն ներկայացվի, ինչ է տեղի ունենում երկրում։ In the second place, there must be a proper dialogue between the stakeholders. This is why with the EITI we have the multi-stakeholder group involving industry, government and civil society. Եվ երկրորդ պետք է շատ լավ երկխոսություն կամ բանակցություններ լինեն բոլոր շահառու կողմերի միջև, այդ թվում քաղաքացիական հասարակությունը, կառավարությունը եւ արդյունահանող ընկերությունները պետք է միասին նստեն եւ ասենք քննարկեն այդ հարցերը։ And then it's for the multi-stakeholder group in each country to decide what are the priorities, where do we need to make improvements, and how are we going to make those improvements. Այնուհետև բազմաշահառու խմբերի կողմից պետք է որոշվեն բոլոր գերակախնդիրները, բոլոր անելիքները եւ ինչպես կարելի է բարելավել կամ կատարելագործել ներկա իրավիճակը։ Շատ բարի։ Գերակախնդիրներից ամենագերական թերևս թե հանքերի շահագործումը ինչքանով է նպաստում երկրի զարգացմանը։ Համաձայն եք այս դիտարկմանը։ Sorry, what was the statement again? So that you see the mining extraction will be beneficial for the people, local people. Well, from a civil society perspective, and I hope from a government and an industry perspective, it is important that all mineral extraction and oil and gas extraction is benefit for the society in general. Եվ քաղաքացիական հասարակության տեսակետը եւ կառավարության եւ կարծում եմ նաեւ արդյունահանող ընկերությունները պետք է մտահոգված լինեն, որ այդ հանքարդյունաբերությունը կամ բնական ռեսուրսների կառավարումը նպաստում են տեղական բնակչությանը։ But within each country, how that benefit is judged is the business of the citizens of the country. Սակայն յուրաքանչյուր երկիր ինքը պետք է դատի, թե տվյալ, ասենք, գործունեությունը ինչպես է նպաստում իր տեղական բնակչությանը։ Իրականությունը էլի հետևյալն է, մենք 400-ից ավելի գործող հանքեր ունենք։ Փոքրիկ Հայաստանի համար դա մեծ թիվ է, ասում են մասնագետները։ Sorry, I didn't understand the question. Operating mines in Armenia, and for this small country, this is a huge number. Okay, for which kind of? 400. Oh, 400, okay. Բայց ունենք նաև աղքատության պատկառելի ցուցանիշ։ But we have high level of poverty. Yes. There is a debate in almost every country how much does the financial benefit of mineral extraction, resources extraction, how does that weigh up against the social and the environmental costs? Because every country needs more revenue. Յուրաքանչյուր երկիր ինքը պետք է որոշի, թե տվյալ հանքարդյունաբերությունը կամ տվյալ արդյունահանումը բնական ռեսուրսների ինչպիսի եկամուտներ է ձևավորում, ինչպես է նպաստում եւ ինչ կշիռ ունի իր սոցիալական եւ բնապահպանական վնասների նկատմամբ։ If I can continue, civil society generally is not opposed to the extractive industry.
but we are concerned that the extractive industry does genuinely generate sufficient benefits to outweigh the social and the environmental costs. Քաղաքացիական հասարակությունը սովորաբար ոչ թե դեմ է ընդհանուր հանքարդյունաբերությանը կամ արդյունահանմանը, այլ ցանկանում է, որ տվյալ արդյունահանումը կամ հանքարդյունաբերությունը բավարար եկամուտներ ապահովի, որը կարող է հակակշռել իր պատճառած սոցիալական եւ բնապահպանական վնասներին։ Ավարտում ենք։ Ինչ փուլում է Հայաստանը այս նախաձեռնությանը միանալ։ Where is Armenia standing in this initiative? Well, Armenia has made the public announcement, the government has announced that it is going to join, which is very good news. Լավ լուրն այն է, որ Հայաստանը հայտարարել է, որ ցանկանում է միանալ նախաձեռնությանը։ The next stage is Armenia has to submit a candidacy application to the International EITI Board. Երկրորդ քայլը կլինի, որ Հայաստանը պետք է ներկայացնի տեխնացության հայտ այս նախաձեռնության խորհրդին։ And the International Board is similar to each multi-stakeholder group in that it comprises representatives of governments, industry and civil society. Եվ միջազգային խորհուրդը, ինչպես բազմաշահառու խմբերը, նույնպես բաղկացած է բոլոր շահառու կողմերից, այսինքն քաղաքացիական հասարակության, կառավարության եւ արդյունահանող ընկերությունների ներկայացուցիչներից։ Once the candidacy has been accepted, in my case in the UK, my own country, candidacy was accepted in 2014. The country then has 18 months to produce its first EITI report. Երբ որ տեխնացությունը հաստատվում է, իմ երկրի դեպքում տեխնացությունը հաստատվել է 2014 թվականին, այնուհետև տվյալ երկիրը 18 ամիս ունի իր առաջին նախաձեռնության հաշվետվությունը զեկույցը ներկայացնելու համար։ And that is the task of the national multi-stakeholder group in Armenia. That's the task it will have. Եվ Հայաստանում բազմաշահառու խմբի առաջադրանքը հենց դա է, այդ զեկույցի ներկայացումը։ Այսինքն մեզ դեռ փորձություն է սպասում։ So we have a lot to do, next moment to do. It is a large job. I'm involved in the multi-stakeholder group in the UK, and I appreciate it's a lot of work, but I wish you very great success with it. Այո, դա մեծ աշխատանք է, ես ինքս ընդգրկված եմ այդ բազմաշահառու խմբերում Մեծ Բրիտանիայում եւ ես հասկանում եմ, որ դա մեծ ջանքեր է պահանջում եւ ես ձեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Thank you. Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, այսօր իմ զրուցակիցը Մեծ Բրիտանիայի թագավորության արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության քաղաքացիական հասարակության ազգային համակարգող Մայլս Լետվինովն էր։ Հաջողություն։